Բարև բոլորին, ժողովուրդս, այսօր նորից խաղում ենք FIFA Mobile։ Ճիշտ է, դուք չեք հավաքել իմ ուզած 10 լայքը, այլ ճիշտ 7-ից 10 լայքը, դա մնամ ես հավաքեմ։ To the game. Ընդամենը դուք հավաքել եք մի լայք, ասենք, ինչ մի լայք էլի։ Խնդրում եմ, հավաքեք գոնե այս վիդեոյի տակ 5 լայք։ Լիքը պրոսմոտրներ ա լինում, բայց էլ որ համարյա չեք էլ լայքում, ժողովուրդ ջան։ Տենց չի լինի, ես ձեր համար վիդեոներ եմ նկարում, տանջվում եմ, որ դուք չլայքեք իմ վիդեոները։ Այդ բան անելու հետ, որ պրոսմոտրները լիքը լավ լինում ա, դրա հետ մեկտեղ էլ բան արեք, լայքեք։ Մի հատ չեք լայքեք, նոր նայեք։ Այսօր նորից խաղալու ենք FIFA Mobile, ճիշտն ասած նոր եմ մտնում խաղ, ուրիշ ոչ մի բան չեմ արել։ Այսօր вообще չեմ մտել։ Ժողս, մի հատ բան, Brawl Stars-ում թազա բան եկե։ Էս սրտի մասը որ կա, ես էդի вообще չեմ հասկանում ինչա։ Ով գիտի ինչա, թող մի հատ կոմենտ գրի էլի, որ ասենք դրանից է վիդեո հանենք։ Լավ, այսօր դրանից է վիդեո կհանենք, կարող է ընկերներով даже Minecraft-ի վիդեո է լինի, բայց դժվար է այսօր այդ վիդեոն լինի, բանը, ուրիշ վիդեո կլինի։ Մտանք միանգամից սենց բան, դեզատեն եղավ, այսօր չեմ, հինգերորդ օրն ա, որ մեզի իրեք հատ խաղացող ա տալու, թե երկու հատ բիլետ, իրեք հատ խաղացողից մեկը մենք պիտի ընտրենք։ Օ, բայց դե 115 մես կա, 115 Հարի Կեյն կա, դե 115 Ֆոդեն կա, դե Ֆոդենը նախ չէ, ես ունեմ Գարեթ Բեյլ, կամ Հարի Կեյնը, կամ էլ Ռայսը, ինձ թվում է Ռայսը ավելի ճիշտ է։ Yes, of course, Ռայսը։ Դե հա, եկեք Հարի Կեյն ընտրենք, լավ։ Այս անգամ Հարի Կեյն կընտրենք։ 8 միլիոն, да ну нафиг։ 8 միլիարդ, ավելի ճիշտ, ինչ 8 միլիոն։ 8 միլիարդ 570 միլիոն էլ։ Հիմա դուք էլ ձեր աչքերով տենում եք, ոնց կար ասենք 115 խաղացողը 4 հատ ռանգ տվածով այդքան լինի։ Դրանք ռորդը շուտով գալու ա Տոտս Սավիտյան։ Մտնենք այստեղ։ Ուրեմն բան ենք անելու։ Սոր ես չգիտեմ, կամ էլի Չեմպիոնների լիգա բացեմ, որ ընդամենը շանսը քիչ է, որ կարամ ես Լուիշ Ֆիգո հանեմ կամ Հենրի, ինձի պետք է Լուիշ Ֆիգոն։ Բայց ասենք ես ոնց հանեմ Լուիշ Ֆիգոն, էլի։ Լավ, ժողս, քելեք արդեն գնանք մեր главная игра-ին։ Անցած սերիայում դարձանք мировой класс 2, կներեք ձենիս համար նորմալ չէր լսվում, միկրոֆոնից էր։ Ուրեմն այսօր խաղում ենք երկու հատ խաղ։ Դառնում ենք мировой класс 1։ Մի վայրկյան, ժողս։ Բան նայեմ նոր։ Мировой класс բանի չենք կարա պակ բացենք, մյուս սերիայում կլինի բանը։ Մյուս սերիայում արդեն պիկ կբացենք բիլետներով։ Մի հատ բիլետ կբացենք։ Սա շուտով, որ այդ անտեբանը եկավ Տոտոսը։ Բանը, Ֆոքսային, եթե չեք հետևում, մտեք իր Telegram-ի բաժանորդագրվեք։ Դեռ նենց բաներ ա գրած, որ ռզում ա ինքը, ասում ա, խոսքի ամսի քանիսին, հայերեն գրում ա, խոսքի այդ մարդը գցում ա, ամսի քանիսին ա լինելու, ամսի քանիսին ա գալու, պաշտոնական այս խաղացողներն են, թե սրանք չեն։ Այդ ձև ջոգիկ դուք։ Սա ամեն ինչով ուժեղ են ջոկեր։ Всем привет! С радостью мы приглашаем вас провести этот чудесный вечер в Давай, футбольной давай, компании. կրենք։ Георгий Черданцев и Константин Генич приветствуют вас Если в կրենք, чемпионате միանգամից позиций. երկու հաստատ։ От этой встречи мы ждем максимум голов и яркой игры с обеих сторон. Лучший футбол только для вас. Сегодня мадридский Реал сыграет против мадридского Реала. От этих команд мы всегда ждем качественной игры. Посмотрим, кто лучше подготовился к матчу и на что способны те, обыграть Переход. Есть вариант развития атаки. Ոչինչ, կարող է գնդակը մոտա, Գարեթ Բեյլ, հարված, հարված և կպավ 63 60 ինտերնետը կապում է։ Դիվատ է։ Ռաուֆը Сделать шут, точнее пробить, и пришлось подставать сейчас ворот. Удача не на их стороне. Все отлично было сделано, каких-то сантиметров не хватило. Давай. Без мяча остается Реал. Կարող են փորձում գնալ։ Реал Мадрид будет вбрасывать из-за боковой. Джуд Беллингем. Жюль Кунде. Пас не получился точным, и мяч Լայքերը уходит за դնում боковую. ենք, բայց դա մեզանից է, դե չէ, իրանից է։ Опять соперник мяч отбирает. Մի վայրկյան ժողս Մադրիդյան Հարի սկոպտան Кейն. շարունակում։ Джуд Беллингем. Атака продолжается. Всё, շարունակում ենք Игроки Игроки ժողս։ мадридского Реала ведут мяч в игру. Դուք ճիշտ եք Беллингем. զգաց։ Очень грамотно он сыграл сейчас и перехватил мяч. Հա, ինչ կատարվեց։ Ժողս, մի հատ խնդրանք ունեմ։ Ուրեմն ես Теряет мяч Реал. Կնենց անենք, որ հասնեմ այս բաժանում։ Сам потащил мяч вперед. Ես մարտահրավեր, պենալտին է, ֆուտբոլում, իրական կյանքում մարտահրավեր На мяче. կգցեմ Dove Edits Prime։ Свисток главного Դուն судьи 106 41 թե повторов. 2 պատպիշիկ։ Ես ունեմ 6 պատպիշիկ։ Ես իրան ճանաչում եմ, ինքն էլ ինձ։ В составе Реала замена. Ուրեմն Интересно, ես как իրան перестроится մարտահրավեր игра. եմ նետելու։ Ոչ մեկը իմ դեմքը դե պարզ որ չի տեսել, ու այդ վիդեոն կտենա։ Համ իմ Команды դեմքը поменялись կտենա, сторонами, и համ матч էլ продолжается. բանը, Поехали. ձեր համար լավ վիդեո կլինի։ Խաղալու ենք պենալտիներ։ Беллингем. Беллингем. Խաղալու ենք պենալտիներ, դրիբլինգ և տենց միավորով, որ տեսնենք ով է ավելի լավ ֆուտբոլ խաղում։ Երկուսս էլ կարատեիստ ենք, չեմպիոն ենք։ В хорошем подборе будет аут. Ու հավասար կլինի ոտքի ուժը, ինքն էլ է կարատեիստ, ես էլ դե դուք գիտեք երևի, որ կարատեիստի ամենաշատը ոտքն է աշխատում, Важно որ забить. ոտով համետա գլխին։ Будет пенальти. Պենալտի, հազար նախկին, ես կուզեի Գարեթ Ну Բեյլ։ что, Ну что, Эден Азар Ով գոլ։ должен быть. И забивает он с Կրցրեց пенальти. 1000 տղթոց 1-0 հաշիվը 60 է 1000 դե։ Ոչի, ոչի, 1-0։ 1-0 в нашей игре. Հիշեցնում ենք դեռ բան ունենք, էլի խաղում ենք, բայց նորից եմ ասում, խնդրում եմ, աղաչում Ազար եմ, Вперед. պրոստը, որ դուք ինձի բաժանորդագրվեք, լայքերին 6 բաժան, խնդրում եմ, 4 հոգի թե բաժանորդագրվեք, 4 հոգի, Схири. Схири. Без мяча Без мяча остается Реал. 4 остается հոգի Реал. որ բաժանորդագրվավ, արդեն այդ վիդեո լույս կգա, ավելի շնչող Фрэнки де Йонг. Пробить! Самый простой и надежный способ в такой ситуации просто выбить мяч. Եթե գիշերը բաժանորդագրվեք, առավոտը կգցեմ կմոնտաժեմ գիշերը։ С трудом сейчас мы слышим друг друга. Болельщики перекрикивают нас. Похоже, они сейчас сойдут с ума. Да, болельщики понимают, что, возможно, это решающий момент в матче. Хотят максимально поддержать свою команду. Время заканчивается. Можно забивать. Ուղիղ եթեր, Здесь. ուղիղ եթերում ես իմ արդեն այլ ճիշտ դաշտում։ Ու արդեն ձեր համար է ֆուտբոլը, Пас перехвачен, не получилось отдать точно. Впереди еще 2 минуты добавленного времени. Арау. Финальный свисток. Реале. Арбитр фиксирует поражение Այսինքն Реала 1-0 уступили они հաշվով։ сопернику и по игре, и по Ուրեմն счету. Непростой հիմա матч մի հատ получился для էլ обеих ենք команд. Разница հաղթում между победителем и ու проигравшим դառնում сегодня մոտավորապես настолько тонкая, что ее можно увидеть только в счете на табло. Старались обе команды, очень хотели Очень хотели взять игру и Ազատի очень очень. պենալտիից գոլներ, այդ մի հատ գոլ է։ Երկու հատ աստղը ոնց ասել էի դե։ Այս վիդեոն դե մի քիչ կարճ կտևի, որովհետև մենք ամեն վիդեոյում խաղալու ենք ամենակիչը երկու խաղ, այս վիդեոյում էլ կլինի երկու խաղ, որովհետև ես այս վիդեոն պիտի մոնտաժեմ, գցեմ YouTube ու անցնեմ հաջորդ վիդեոյին։ Այսօր երկու հատ վիդեո է լինելու։ Մեկը կամ Brawl Stars-ը, կամ Minecraft-ը։ Ինձ թվում է կլինի Brawl Stars-ը, թե Max-ին ոնց եմ փորձում հանել 1000 կուբակ կամ ոնց եմ իմ կուբակները լցնելու։ 115, 110, 112 իրանը, իմը 120, 119, 119։ Всем привет! Всем С привет! радостью мы приглашаем вас провести этот чудесный вечер в футбольной компании. Сегодня Ուրեմն футбол вместе с вами смотреть будут Георгий Черданцев и Константин Гений. И не только смотреть, но и комментировать. У нас ожидается игра высшего уровня, которая однозначно никого не оставит равнодушным. Сегодня мадридский Реал сыграет Ընդամենը против 4 հոգի мадридского Реала. բաժանորդում Матч у нас будет ярким, в этом нет никаких сомнений. Здесь игра важна для обеих команд, ну и атмосфера сегодня на стадионе просто великолепная. Мяч будет введен в игру из-за боковой. Де Пауль. Де Пауль. Խնդրում եմ, նորից խնդրում եմ։ Мяч у Беллингема. Այս վիդեոյի մեջ ավելի Есть շատ у него Есть у него с кем сыграть в атаке. На этом атака завершается. Չեմ խորանում նաև լայքերի մասին, լայքում ենք այս վիդեոն։ Леандро Леандро Троссард. Լայքից դուրս կգա մյուսը։ И вот мяч вернулся к Реалу. Այս արդեն բան Одним из самых важных слов в истории Реала было гол Серхио Рамоса в ворота мадридского Атлетико в финале Лиги чемпионов сезона 2014-2015. О, я тогда комментировал эту игру и чуть не сошел вместе с Мадридом с ума. Это был гол, забитый в компенсированное время на 93-й минуте. И этот мяч позволил Реалу. Ну и дальше! Счет в этом матче! Здорово разобрался в ситуации, оказался там, где нужно, Կրիստիանո когда Ռոնալդո, нужно и Ժվաստիկը, Ռունին, Все довольны Հազարդը, այն ժամանակ բաժանում մի հար ուժեղ խաղացողների։ Իսկ հիմա Զուբասիկ իր վնասվածքների պատճառով դարձել է 100 կիլոյից ավել։ Ճիշտ է, այդ մասին ֆուտբոլով զբաղվում է, բայց այդպես շատ քիչ էլ իրողես։ Գնաց առաջ, բայց մենք խլեցինք գնդակը ու անցնում ենք առաջ։ Գարեթ Բեյլ, Теряет мяч. Теряет мяч Реал. Գարեթ Բեյլ շատ լավն է։ Ռունի, Мяч պաս у Դե Պաուլ ու Գարեթ Բեյլին, Գարեթ Բեյլ, Есть Գարեթ поддержка. Բեյլ, մի հատ է Может ու быть դա։ интересно. Ու դիպչում է Բայց կարևորը չի կարևորն է, որ դուք Опять բաժանորդագրվեք теряет мяч. ալիքին, դնեք լայքերը։ Այդքան շատ նայում եք, Уэйн Руни. ինձ վիդեո կա, որ Причем Джуд Беллингем. Фрэнки де Йонг. Родриго де Паул. Դե վիդեո չէ, շորտ է, հասկացա՞ր, Կրիստիանո Ռոնալդոյի մասին շորտ է։ Չէ, Կրիստիանո Ռոնալդոյի մասին, այլ իր նկարով բանով շորտ էր։ Возвращаемся на поле. Впереди второй тайм. Пока что Реал проигрывает в один мяч. Но мы все знаем, на что способна эта команда. Վիդեո, դուք Родриго де Паул. թե ինչ եք ուզում որ սարքել, ու ես դա անպայման սարքեմ։ 200 գնիկում գրեք 200 գնիկ Պրոյիչ տեղի տները գրեք, կամ ուզում եք պաշտպանված տուն գրեք։ Ես ամեն ինչ չեք անում ձեր համար։ Мяч успешно выбит. Կարևորը որ բաժանորդագրվեք Беллингем. Уэйн Руни. Дальше решать нужно. И вот это уже совсем серьезно. и теперь в два мяча ведет. Ընդամենը 5 վայրկյան, ձեզանից ավել չի տանում։ Մի հատ բաժանորդագրվում եք, լայքը տնում եք ու վիդեոն սկսում նայում եք։ Коллега Черданцев. Хоть и не колодин бил, но всё равно Խնդրում եմ, էլի, բայց ինչքան կարաք ձեր ընկերներին ուղարկեք, բան արեք, Замена в составе որ իրանք мадридского Мадридского Реала. ոնց ասեք, թող լայքեն, 2-0 счет теперь. Кто знает, может быть, еще голы мы увидим. Две трети матча сыграно. Есть пространство перед ним. Есть, есть, можно забить, забить. Гол! Кто-то их остановит. Счет уже плюс 3 в их пользу. Կանաչ։ Повтор гола нам показывает под самую перекладину. Зашел сюда, еще чуть-чуть, и мяч пошел бы выше. Как же хорош Реал в этой встрече. Он впереди уже на три мяча и не собирается останавливаться. Собослай. Майкл Оуэн с мячом. Мяч у Кристофера Нкунку. Де Паул. Командам 20 осталось играть в этом играть в этом матче. Բայց շատ չէ, ասել ոչ։ Майкл Оуэн. Нкунку нужно забить. Гол! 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 Վատ չի, վատ չի։ Մի հատ խփեց։ И смелость его привела к голу. Отличные индивидуальные действия, отличная техника. Все было сделано очень четко. Անցնի։ Շատ լավն էր Հազարդ։ Միանգամից իրեք հոգու անցնում է Հազարդ։ Удачно Азар играет и без мяча остается. Մեր մոտ սխալվում է։ Майкл Оуэн. Բայց ոչինչ պատահում է։ Ինչ-որ բաց ասի։ Собослай. Реал отдает мяч сопернику. Футболисты Реала играют мощно, даже в концовке матча они полны сил и не дают соперникам выдохнуть. Они не оставили соперников Տեսան ձեր Заметно, что впереди действуют со знанием дела, стараются сохранить присутствие игры постоянно и... Вот это момент у него! И на этом матче Մեկը ու ես ցույց տամ, թե ինչ էի, ասենք, գցել։ Այն որ ինձի ընդամենը լիներ 5 րոպե, ես կանեի, բայց այն որ երբ ես տեսա, որ տենց բան ա լինում, սկանի մտնեմ անեմ, մտա Զադանյան արիմ, դրանից 2 րոպե առաջ գրում են, որ ներողություն, FIFA-ի ստեղծողն է, տենց բան ա եղել, ավել ճիշտ ոչ թե ներողություն, այլ դա շատերին օգուտ ա եղել։ Գիտեք ոնց, հեսա ցույց եմ տալիս։ Տես դարձնում են, դուրս են գալիս։ Կվեստի ենք մտնում, էս վերցած Զադանյան որ կա։ Ստեղից էս 200 ռանգի աչոկը կա։ Ուրեմն սխալվել էին իրանք ու այս բիլետներից էս որ կա, կուպոն դրաֆտա ֆս-ը։ Սրանից էր 200 հատ տալիս ու շատ մարդիկ օգտվել են դրանից պրոստը։ Այնքան են օգտվել, որ հանել են 5 հատ խոսքի 117։ Այդ ձև։ Հանել են 3 հատ 117։ Իրանց բախտը բերել է։ Երբ ես մտա, որ ես էլ անեի, Զադանյանը արեցել է, բագը չէին արել։ Ես էլ դե բաժանորդագրված եմ FIFA-ի ալիքին ու ասենք, տեսա, որ արդեն ռանգի աչոկ ա տալի, տեսա իրանց YouTube-յան ալիքում գցած, որ ներողություն, տենց բաց թողումի համար, չնայած որ նորից եմ կրկնում, շատ մարդիկ օգտվել են իրանց բաց թողումից։ Լավ, ժողովուրդս, ուրեմն ինչ ենք ասում մեր վիդեոյում, այլ ճիշտ ոչ թե մեր վիդեոյում, մեր կամանդան ունի 121 over, 121 over, ոնց տենում եք, կայմ դնեմ զամեն տենում կհելնի, over, չէ, չէ հելավ, եկեք լստենք։ Դե պարզ ա, որ դնեմ կիջնի, ժողովուրդս, էս վիդեոյի տակ խնդրում եմ, հավաքենք գոնե 5 լայք ու այդ 4 հոգին թող բաժանորդագրվի իմ ալիքին, էս ինչ եղավ, հա, կախել էր ուղղակի, այդ 4 հոգին թող բաժանորդագրվի իմ ալիքին, ես խնդրում եմ, որ հասնենք 10 բաժանորդի, հետո 20, 30, 40, 50 եւ այլն։ Ես ունեցել եմ մի 5-6 հատ էլ յութուբյան ալիք, բայց էսի են որ էն էսի են յութուբյան ալիքն ա լինելու, որ ես մինչեւ վերջ նկարելու եմ ու էլ չեմ թարգի YouTube-ում վիդեոներ գցել եմ։ Ուրեմն հավաքում ենք 5 լայք, խնդրում եմ հավաքեք այդ 5 լայք այս վիդեոյի տակ ու 4 հոգին էդ թող բաժանորդագրվի, որ ես ինչպես ճիշտ է իմ դեմքը դուք չեք տեսել, համ կտենաք, համ էլ պենալտիներ կխաղանք իրական կյանքում Դավեդից Պրայմի դեմ։ Ես նրան մարտահրավեր եմ նետում, ինքը ունի 42 պատպիսիկ, նորից եմ կրկնում։ Իսկ մենք ունենք ընդամենը 6 բաժանորդ։ Եկեք այնց անենք, որ իրան անցնենք, հա, հենց տենց, եկեք այնց անենք, որ մենք իրան անցնենք ու այսքանը ժողովուրդս, այսօրվա համար այսքանը, հուսով եմ դուք այդ 5 լայքը կհավաքեք, ես այնքան ասացի, հուսով եմ, խնդրում եմ, բաժանորդագրվեք այդ 3 բառը, լայքերը դրեք այդ 4 բանը, որ համարյա վիդեոյի կեսը էդ եմ ասում, ես տեսակ այդքան խնդրեցի ձեզ ու հուսով եմ, որ դուք կհավաքեք այդ դուք կհավաքեք այդ լայքերը ու բաժանորդագրությունները, որ դուրս գա սենք պենալտիները, 4 բաժանորդագրություն, խնդրում եմ։ Այսօրվա համար այսքանը, կհանդիպենք։